Mec, mec. Ils veulent le faire, c'est un mec. Այս երիտասարդները մինչև այս պահը քայլել են արդեն մի քանի կիլոմետր, եւս մի քանիսն էլ պետք է քայլեն։ Հավաքելու եմ սկսել։ Փորձարկելու են ամբողջ երթուղին, որը մշակել են Գեղարքունիքի մարզի եկող զբոսաշրջիկի համար։ Իսկ ահա նրանց ընկերներն արդեն ուղեկցում են գործընկերներին, փորձարկելով զբոսաշրջիկների համար իրենց ստեղծած գործիքները։ Այս տարի կորոնավիրուսի պատճառով զբոսաշրջիկների չեն կարողացել ընդունել։ Մենք այսօր հետևելու ենք երկու խմբին էլ։ Նրանք առանձին աշխատել են մի ծրագրում, որն իրենց համայնքները զարգացնելու նպատակ ունի։ 2018 թվականից ի վեր մենք մեր գործընկեր կազմակերպությունների հետ միասին իրականացնում ենք Եվրամիությունը հանուն մշակույթի առավել ուժեղ համայնքներ եւ տեղական նախաձեռնություններ ծրագիրը։ Ինչու՞ն է ծրագրի մեխը, որ համայնքը պետք է վերհանի իր սովորույթները, մշակույթները որպես զբոսաշրջային ռեսուրս եւ կարողանա ներկայանալ որպես զբոսաշրջային տեղանք, տեղավայր։ Մենք ներկայացրեցինք ծրագիրը 3 շահառու Թիրախային մարզերում, դրանք էին Գեղարքունիքը, Շիրակը եւ Կոտայքը։ Ընտրեցինք համայնքների այն խմբերը, որտեղ պետք է աշխատենք եւ սկսեցինք իրականացնել ծրագիրը այդ Թիրախային համայնքներում։ Գեղարքունիքում ընտրված համայնքները Սևանը, Գավառը եւ Մարտունին իրենց կոչել են Սեգամա կլաստեր։ Կլաստերի ներքո աշխատում են 5 կազմակերպություն։ Ծրագիրը կոչվում է Բացահավազան։ Մեր ամբողջ նպատակը, որպեսզի Գեղարքունիքի մարզում ունենանք կրթված, բանիմաց, տարբեր կարողություններ ունեցող երիտասարդներ, որոնք հետո կարող են նպաստել մարզում туриզմի զարգացմանը։ Երիտասարդները ծրագրի շնորհիվ սովորել են հետազոտել, հայտնաբերել եւ գծանշել քայլաշավային եւ հեծանվային երթուղիները։ Գծանշման այս համակարգը ուրեմն ժողովուրդ վերջերս է հաստատվել, մեր туриզմի կոմիտեն արդեն սովորել է կառավարություն, սա համահայկական ընդհանուր միանման բոլոր տեղերի համար գծանշման համակարգն է։ Սովորել են տեղորոշում եւ քարտեզագրում օգտագործելով առցանց հարթակները։ Այս պահի դրությամբ ունենք շուրջ 1000 քարտեզագրված ենթակառուցված տարբեր տեսակի, ունեն ուղեկցորդի հմտություն եւ գիտելիք։ Եթե դեռ մարդ կա, որ արշավային փայտիկ չի բացել, փագել, այս ամենը հարմար համակարգն է։ Ամբողջ ճանապարհին միշտ ունեինք ստվեր, այսինքն անձրևից պատսպարվել կարող էինք, արևից պատսպարվել կարիք էլ չէր լինում, որտեղ լավ հովեր էլ հիմնականում, նույնիսկ այդ արևիտակ, Սևանի արևիտակ։ Ծրագիրն ուղեկցվում է բնապահպանական ակցիաներով։ Եվրոպայում ակտիվիստները որտեղ ասենք շատ աղբեր ելնում, հետո ի պատասխանատուի տանտերը սովորում էին, այդ սա աղբը տանում թափում էին նրանց տան դեմը։ Մեզ էս հետազոտական արշավը ցույց տվեց, որ ինքը շատ գեղեցիկ արահետ է։ Մենք տեսանք շատ բազմազան պատկերներ, լիճը, մի կոմից գեղամալերները, սա կլինի քայլաշավային արահետ, մի քիչ ավելի երկար տարբերակը, 30 կիլոմետրանոց, որի մի մասը ստեղով կանցնի, կլինի հեծանվային արահետ։ Մեր համար հայտնություն էր այս թիմը, մեզ այնպիսի տեղեր տարան ցույց տվեցին, որ երբեք չենք էլ մտածել, մենք ապրում ենք այս մարզում, բայց նման տարածքներում երբեք չենք եղել։ Հիմա մենք գնում ենք մեր Վերջին նպատակակետը, արդեն ամբողջ օրվա նպատակակետը, լքված գնացքի վագոնը, որտեղ պետք է անենք սերտիֆիկատների հանձնում։ Քայլաշավի ժամանակ մի լքված վագոն էին հայտնվել, որտեղ որոշեցին նշել ծրագրի փակումը։ Սեգամայի տորտիկն է։ Սյուրպրիզ է։ Դասընթացն ավարտածները վկայագրեր են ստանում։ Մենա Վերթար ջան։ Ապահարություններ։ Վիգեն Հունանյան։ Շուշան Մոսանի տերը ստանում է։ Պլանավորված էր 3 վերջնական երթուղի ունենալ, որից մեկով կքայլենք, այսօր քայլեցինք, բայց մենք ունենք 6 երթուղի, ունենք նաև լրացուցիչ արդյունք ծրագրի ավարտին, մենք ստեղծել ենք ակումբ, туриզմի ակումբ, ինքը նաև կրթական է լինելու, կրթական բաղադրիչ է ունենալու։ Մեծ չափով չենք կարանցնենք, բայց անցնենք։
Սևան երիտասարդական ակումբը քաղաքի հյուրերի համար փոստային բացիկներ է պատրաստել, որոնցում նշել են մարզ այցելության բոլոր վայրերը։ Ծրագիրը ենթադրում էր երկու հատված, մի մասը Սևան քաղաքին էր հենց նվիրված, եւ այս փոստային բացիկների փաթեթները իրենցից ենթադրում են մեր առաջարկը հյուրին հերակա կարգով, թե որտեղ կարող է նա այցելել։ Ակումբը ստեղծել է զբոսաշրջային ուղությունների քարտեզ, տեղեկատվական վահանակներ եւ փողոցային նշաններ։ Հայկական ոլորտը, որը տեսակով Սևանցի ենք համարում, հայկական ոլորտին դարձեցինք այս ամեն ինչի հիմնական հերոսը, գլխավոր, եւ ոլորտը ամեն քայլափոխի Սևան քաղաքի մեջ ցույց էր տալիս, թե այս կետից մյուս կետն անցնելու համար ինչ ուղղությունա պետք վերցնել եւ Որորի վրա եղած QR կոդերը տալիս էին ինֆորմացիա այդ տեղանքի մասին։ Հոստային բացիկներից մեկում զբոսաշրջիկին հրավիրում են գավառի չտեսնված քյուֆթա, արիշտա եւ փախլավա ուտելու։ Ամենից 70-ականները այս մեր քյուֆթան ծեծում էին սալի վրա թոխմախով։ Ասեն կոնկրետ իմ արսանիքին մի 15-ին նստել են ծեծել են։ Հետո ինձ սպասում է մի հատ առանձին արդեն մենակ, գնամ քյուֆտա կսարքեմ ու նաև կգրեմ քյուֆտայի պատրաստման մասին, որովհետև լինելով Երևանում մենք տենց նաև հետ ենք մնացել ու մոռացվել է հայկական, այսպես ասած, ճաշատեսակների ավանդական պատրաստման ձևերը։ Եկա, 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 եկա։ Տիգրան! Ինքը մի տարեկան է, ինքը հայկական են մեռած ցեղատեսակի վերջին ճիճն է ու բարեբախտաբար հայտնվել է իմ մոտ։ Շատերն արդեն գիտեն Տիգրանին, ասպեցիալ ակումբի ստեղծողին։ Այսօրվա խումբը նոր է ցանոթանում։ Մարտունեցի Տիգրանը զբաղվում է ձիարշավային туриզմով, նաև ձիեր է բուծում։ Մակրացեղ արաբական հովատակ ունի։ Բոլորովին վերջերս մեր օրերի հերոսը մրցանակ ստացավ։ Բորի, բորի։ Բադուք ինչ եք պատկերացնում։ Գավառ այցը անհնար է պատկերացնել առանց նորատուսի խաչքարադաշտ գնալու։ Աշխարհի ամենամեծ խաչքարային համալիրն է, որը թվագրվում է 10-ից 18-րդ դարեր։ Խումբը հոգնած չէ։ Նույն օրը հասցնում են լինել նաև փոստային բացիկում նշված գողտրիկ գյուղերից մեկում՝ Մադինայում, որտեղ նկարիչ քանդակագործ Ներսես Կարապետյանի արվեստանոցն է։ Գյուղը 2300 մետր բարձրության վրա է, առանձնանալու, բնության հետ ներդաշնակությունը վերագտնելու վայր։ Վերջին կանգառը Եղավ Բոհեմ արվեստանոց թեարանը, որը որ սովորաբար հյուրընկալում է մեր քաղաքացիած բոլոր զբոսաշրջիկներին, որովհետև իրենց համար այս այն վայրն է, որտեղ կարող են շփվել լոկալ երիտասարդների հետ, երաժիշտների հետ, փորձեն երաժշտական գործիքներ երգեն, օրը ավարտենք նաև տեղական էլի ուտելիքներով եւ խմիչքներով ու կնշենք այսօրվա մեր հետաքրքիր երթուղու ոնց որ ավարտը ափոփելով մեր։ Ինչ եմ գրելու իմ բլոգում։ Բլոգում խորհուրդ եմ տալու, որպեսզի Սևանին ավելի ուրشادիր լինեն, հա, հանգստացողները, որովհետև միայն լիճը չի, լճից դուրս ավելի գեղեցիկ ու ավելի հետաքրքիր պատմություններ են սպասում։